Ցույցերին այնքան լեցուն էր, ու ամեն ինչ էլ այնքան լավ էր, այդ ցույցերն էլ հենց շատ էլ լավ էր։ Միա համառություն եղավ, միա ձայնություն եղավ, բոլորս միասին ձեռքերներս վերև պարզեցինք ու հաղթանակը եղավ, շատ լավ էր։ Մարդկանց տրամադրվածությունը, որը փոխվեց, հույսի շող եմ նկատում մարդկանց մեջ, որը իրոք շատ եմ կարևորում։ Բոլորիս համար մեկա ձեռք բերում էր հեղափոխությունը, որ սկսվեց, որ այդ պատանիները դուրս եկան փողոց, կանգնեցին իրենց իրավունքների ու անելիքների, այսպես առերեսվեցին ինչ-որ բաներ, որ կարևոր է ու իրենք պետք է այդ որոշումները կայացնեն, մարդիկ չարացել են։ Ու հիմա էլ այն ովքեր, որ ասենք թե գահնկեց եղան, պաշտոնից ազատվեցին, նախարարությունները ուզում են առանձնացնեն ու բոլորը դժգոհում են, բողոքում են, համբերեք մի քիչ, համբերություն ա պետք ու շատ լավ կլինի։ Բացասականը ճիշտ ասած ես կուզամ արդեն մենք սկսենք, քանի որ նոր կառավարությունը զբաղվեն աղբի հարցերով ու սկսենք արդեն մենք այդ recycling-ն անենք, էլի վերջապես։ Այս փոփոխությունները աստվածանի հաջողվի, տեսնենք ինչ կլինի վերջում։ Մեծ ակնկալիքներ ունեմ, որ մեծ փոփոխություններ է լինելու և շատ լավ։ Գյուղի Արցախի հարցը լրի վերջականացված իրականանալ։ Կարծում եմ տարիների մեջ տարբերություն չկա, իրականացվող ամեն միտք կարելի է իրականացնել հաջորդ տարում, այնպես որ ժամկետներ ես ինքս փորձում եմ չդնել։ Ակնկալիքս այն է, որ մենք բոլորս զբաղվենք մեր սիրելի գործով ու փորձենք մեր բնագավառում լավագույնս արդյունքներ ցույց տանք։ Ակնկալ եմ, որ մարդկությունը գնալով սկսի ավելի շատ միմյանց սիրել, իմ համար այդ ամենակարևոր բանն է, ու չգիտեմ, լավ հույսեր ունեմ այս տարվա հետ կապված, հուսով եմ, որ կարդարանան։ Երկրին հաջողություն եմ ներ, պատերազմ չլինի, աշխարհի խաղաղություն եմ ներ, ուրիշ ոչ մի բան։